Բան ասեմ, քանի որ դուք տեսչական մարմինների ղեկավարման գրասենյակից եք, այ հետաքրքիր է հունվարի 1-ից նոր կարգը, որը մտնելու է ուժի մեջ, հանրային վայրեր պատվաստված կամ շրթեստի բացասական պատասխանատվություն գործել է։ Ո՞վ է ստուգելու տնտեսվարողներին, ինչպես եք պատրաստվում իրացնել այդ որոշման կատարումը։ Կարգավորումները մշակման փուլում են, դեռ վերջնական չի, եթե որ վերջնական տեսքի կբերվի արդեն այդ ժամանակ նոր հստակ կլինի, թե ինչ վերահսկողական գործառույթներ են բաժին հաստել նոր կարգավորումներով, հաշվի առնելով, որ վերահսկողությունը իրականացվում է ոչ միայն տեսչական մարմինների կողմից, այլ նաև ոստիկանության կողմից, համապատասխանաբար որոշակի գործառույթներ եւ պարտավորություններ ունեն նաեւ տնտեսվարողները։ Այսօր ոստիկանությունը եւ տեսչականները արդեն կիրառում են կանոնակարգերը, որոնք կան, եւ ստուգում են, այո, աշխատանքի տեսչական ասննդի ռեսուրսները այս հիմա բավարար են, ու ինչ է կարծում, որ հանրարի բավարար կլինեն, որ շարունակեք նման լայն մասշտաբի արդեն ստուգումները։ Տեսեք, ռեսուրսների խնդիրը միշտ կա եւ առկա է, եւ դա բնորոշ չի միայն Հայաստանի Հանրապետության, ամբողջ աշխարհում այդ խնդիրը կա, բայց ռեսուրսների բավարարվածության տեսանկյունից ամբողջ գործառույթը այնպես չի, որ վերապահված է միայն տեսչական մարմիններին։ Դուք ինքներդ նշեցիք, որ այդտեղ մեծ գործառույթներ ունի նաև ոստիկանությունը, մասնավորապես դիմակի կրման պահանջի նկատմամբ քաղաքացիների մասով։ Հիմա դուք ձեր մասով բան ասեք, ձեր մասով։ Այո, կա ռեսուրսների խնդիր, իհարկե կա։ Իսկ ո՞նց եք պատկերացնում, ասենք համերգասրահ են մտնում, օրինակ, կամ ինչ-որ ռեստորան եւ այլն։ Կարգավորումները դեռևս վերջնական չի, ես չեմ, չէ, չէ։ Մի ամիս է մնացել, կհասցնենք։ Ինչին։ Կարգավորումները իմի վերել։ Իհարկե կհասցնեն։ Կհասցնեն։ Մենք տեսեք, ես չեմ կարող հիմա խոսել մոտավոր կարգավորումների մասին, դա այնքան էլ ճիշտ չի լինի։ Երբ որ կարգավորումները լինեն, դրանք սահմանված կարգով կհրապարակվեն, հանրությունը կիրազեկվի, բիզնեսը կիրազեկվի, կարծում եմ ողջամիտ ժամանակահատված կունենան, էլի դրան նախապատրաստվելու։ Կներեք, էլի հիմա էլ հսկողություն կա, չէ՞, դիմակների կրման հետ կապված փորձեր կարող ենք ասել, որ այն գրեթե զրոյական մակարդակի է, նույն կերպ։ Գնահատականի հարց է։ Ինչի՞։ Բայց դուք չեք տեսնում, որ այդպես չի։ Իհարկե քայլում եմ, իհարկե տեսնում եմ։ Տեսեք, նույնիսկ տոտալ վերահսկողության պայմաններում, որը իմ գնահատականով չի կարելի իրականացնել, հնարավոր չի ապահովել անվտանգության այն ցանկալի մակարդակը, որը որ ակնկալում ենք մենք։ Չեք ասացիք հնարավոր։ Հնարավոր չէ, որովհետև ստեղ կա անձնական պատասխանատվության հարց, անկախ սահմանված կանոնների եւ նորմերի բարդությունից ու շատ կամ քիչ լինելուց, ցանկացած ոք, ցանկացած քաղաքացի նախ եւ առաջ ինքը պետք է հետևի այդ կանոնների պահպանմանը, ինչքան էլ դրա նկատմամբ սահմանված է պետական վերահսկողություն, թե սահմանված չի։ Տեսեք, շարքային քաղաքացիները ասում են, որ հաճախ իրենք թիրախավորվում են, բայց նույն խորհրդարանում այդ նաեւ իշխանական պատգամավորները դիմակներ չեն գրում։ Պաշտպանության հանդաշավ նախագահ, օրինակ, կարծում եմ ոստիկանությունը հետևողական է ու այդ հարցերին արձագանքում է։ Մենք ֆիզիկական անձանց նկատմամբ պատասխանատվության միջոց, որպես այդպեսին չենք կիրառում։ Բայց կներեք, դիմորթարանը ուսումնասիրություն կատարել է։ Չեմ հիշի հիմա, բայց բոլոր պետական համակարգի մարմինները մենք պարտադիր մտնում ենք։ Կներեք, եթե կհիշեք այն խստացված վերահսկողության ժամանակահատվածում մենք նույնիսկ գործունեություններ էինք կասեցնում եւ այդ լիազորությունը օրենքով ունեինք, եվ այդ գործունեությունների կասեցման շրջանակներում նույնիսկ մի քանի անգամ կասեցվել է պետական տարբեր հաստատությունների սննդի հատվածը, այդ թվում նաև կառավարության, եթե չեմ սխալվում, երրորդ մասնաշենք։ Դուք ասացիք, ոստիկանությունն է հետևում, չէ՞, դիմակների կրմանը, ու ասացիք, օրինակ Անդրանիկ Քոչարյանի։ Մենք ենք հետևում, ուղղակի ներողություն ավարտեմ, էլի միտքս, մենք ենք հետևում, բայց դրանք տարբեր գործառույթներ են, տարբեր իրավիճակներով պայմանավորված։ Օրինակ, երբ որ համապատասխան տեսչական մարմինը դիտարկում է դիմակ կրելու պահանջը, նա դիտարկում է որպես սանիտարական կանոնների պահպանման պահանջներից մեկը, որը որ սահմանված է տնտեսվարող սուբյեկտի համար, ոչ թե ֆիզիկական անձի, եւ դիմակ չկրելու համար այս պարագայում, ինչպես նաեւ օրինակ ախտահանման պահանջների խախտման,
հերավորության կանոնների խախտման եւ այլն։ Այդ հարցերով պատասխանատվություն կրում է տնտեսվարող սուբյեկտը եւ ֆիզիկական անձի նկատմամբ որպես այդպիսին պատասխանատվության միջոց չի կիրառվում։ Ասացիք պետական մարմիններ մտել եք եւ ուսումնասիրությունները հատկապես պետական գերատեսչությունների մասով ինչ կարող եք ասել, որ գերատեսչություններն են որ չեմ կարող հիմա օրինակելի կհիշեմ, այնպես չի որ չեմ ուզում թերացումով օրինակելիների անունները օրինակելի հիշում եմ որ վերջում պեկ էինք մտել կարելի ասել իդեալական վիճակը եղել ինչ առումով պատվաստման դիմակի կրման կանոնների պահպանման մասով իրոք խնդիր չի եղել իսկ որ թերացողներից հաստատ կա Հաստատ կա, բայց ազնվությամբ այս պահին չեմ հիշում, որովհետև շատ-շատ ծավալը չեմ կարող ասեմ կոնկրետ, որը գիտեմ, որ խնդիր եղել է, գիտեմ, որ սկզբնական շրջանում, եթե չեմ սխալում, երրորդ մասնաշենք մտանք, շրջակայում տկենում ինչ-որ թերացումներ կային, բայց արագ շտկվել են տեղում։ Խնդիր կար եւ երրորդ շենքի այդ ճաշարանային հատվածում, եթե չեմ սխալում, էլի կարծեմ հոկտեմբերի մեկի դրությամբ էր, երբ որ նոր պահանջի ուժի մեջ էր մտնում, բայց նույն օրը ուղղել են խնդիրը, չեմ հիշի, բայց անցկացրել եք վերահսկողություն, ցանկացած պետական մասնավոր կազմակերպություն, անկախ կազմակերպա իրավական ձևից, տեսչական մարմինների վերահսկողության տիրույթ, տուգանքների մասին կասեք, կհիշեք, որ պետական գերատեսչություններն են, որ տուգանվել են եւ ինչ չափի տուգանքներ են դրանք, այ չեմ հիշի իսկ չափը տուգանքների, դուք պատկերացրեք, մենք եթե նորից չսխալվեմ թվերի մեջ, մոտավորապես 300 ստուգայցա լինում օրվա կտրվածքով, օրվա կտրվածքով, այո, կա, մոտավորապես 300 ստուգայցա տեղ ունենում, ես չեմ կարող էլ այս պահին ինչ են ուսումնասիրությունների արդյունքները պետական գերատեսչությունների մասին, օրինակ որ մտանք այս նախարարություն, արձանագրեցինք այս խնդիրները եւ այսքան տուգանք սահմանեցինք, հրապարակային են տեսչական մարմինները, հա, ես չի որ հետևում ենք եւ չենք, նույնիսկ ուղիղ եթերներով ադա կազմակերպվում այդ ամբողջ վերահսկողական գործառույթները, տնտեսվարողներ, մանրամասնություններ, չէ, նաեւ պետական, եթե չեմ սխալվում, եղել է որ ցույց է տրվել, եթե չեմ սխալվում, պետական գերատեսչություն ստուգայցելով նկարահանվել, այդ թվում անկապարտեզներ, այդ թվում Տորկակ խորհրդարան կազմակերպել, այդ թվում Հա, ես զգուշացնեմ, թե մեր աշխատակիցները կապ հաստատեն, ի՞նչն է խնդիրը, իհարկե կգանք։ Մենք վարչապետի աշխատակազմից սկսած, մենք մեզանից սկսած առողջապահական աշխատանքային տեսչական մարմինը նորից պատահականության սկզբունքով, որովհետև այս ստուգայցերը ծանուցում չեն ենթադրում, ստուգելա կոնկրետ մեր գրասենյակը։ Հիմա եթե դուք ունեք, չէ՞, ու խնդիրը արձանագրել աղբամանի սահմանված կարգով, սահմանված վայրում դնելու հետ կապված, որը տեղում ուղղվելը։ Դուք ունեք, չէ՞, այդ լիազորությունը, եթե տեսնեք օրինակ ազգային ժողովի նախագահին դիմակ չկրելիս կամ վարչապետին տուգանել։ Չէ։ Գերատեսչություն չունեք։ Չէ։ Առողջություն։ Լավ, կներեք ինձ, հարգելի գործընկերներ, ես եթե կա նոր կարգի հետ կապված, ո՞նց եք պատկերացնում, դուք ասում եք մեխանիզմները մշակվում են, բնականաբար կմշակվենք Երևան ինչպես է լինելու, բայց ինչպես է հնարավոր օրինակ սրճարանում, ռեստորանում ստուգել անընդհատ տվյալ մտնող անձը պատրաստված է կամ թե ունի բացասական թեստի պատասխան, թե ոչ, տնտեսվարողի բարեխղճությանն է դա թողնված։ Տեսեք, չեմ ուզում, ես նոր սկզբից ասեցի, չեմ ուզում մոտավոր պատասխաններ տամ ու հիմա ասեմ X կամ Y ձևով ա դա իրականացվելու եւ վաղը պարզվի մեկ այլ ձևով ա իրականացվելու։ Այսօր եթե չեմ ասած մեզ, որ տեղյակ չեմ ինչ ասել։ Երկտեսչության աշխատակից։ Այո, բնականաբար, որովհետեւ այդ երկու գերատեսչությունները ունեն այդ լիազորությունը։ Մենք գիտենք, որ այդ ռեսուրսը անբավարար է, այսինքն այդքան միջոցներ չկան։ Հիմա ուզում ենք հասկանալ դա թողնված է տնտեսվարողի բարեխղճության, այսինքն ինքը կստուգի, չէ, կմտնեն, կիմանան, չեն մտնի, չեն իմանա վիճակն է գործ։ Տեսեք, ես մեկ օրինակ բերեմ, ուղղակի, քանի որ մի քանի անգամ կրկնում եք հարցը, զուտ մեկ օրինակ բերեմ, բայց այնպես չի էլի, որ պարտադիր է տարբերակով իրականացվելու, դա իմ մտածած տարբերակներից մեկն է։ Տեսեք, նույն դիմակի պահանջը տնտեսվարողի վրա, որ դրված է,
ամեն օր տեսչությունը կամ ոստիկանությունը չի մտնում կոնկրետ տնտեսվարողի մոտ եւ ստուգի կա թե չկա, դա դրած է տնտեսվարողի վրա, նույն հերավորության պահպանումը եւ այլն։ Եվ խախտման դեպքում տեսչական մարմնի կողմից տնտեսվարողի նկատմամբ կիրառվում է վարչական պատասխանատվության։ Ոստիկանությունն էլ բնականաբար մտնելով տվյալ փակ տարածք եւ տեսնելով եթե քաղաքացի կա առանց դիմակի, կարող է կիրառել վարչական պատասխանատվություն։ Մոտավորապես երևի կգործի նույն տրամաբանությամբ, այսինքն եթե ունի պատվաստման հաստագիր QR կոդով կամ թղթային տարբերակով, տվյալ տնտեսվարող սուբյեկտը մինչև իր մոտ թողնելը կստուգի եւ կթողնի։ Հակառակ պարագայում երևի թե տվյալ տնտեսվարողին ստուգելուց արդեն կանրադառնան նաեւ իր հաճախորդների, շատ պարզ ասած, ինչպես օրինակ դիմակին։ Դուք հիմա պատկերացնում եք, օրինակ հանրային սննդի վայր, օրական քանի մարդ է մտնում դուրս գալիս, չէ՞։ Շատ են մտնում։ Ստուգվելու է այդ պահին, հիմա նույն սուպերմարկետն էլ, չէ՞, օրական քանի մարդ է մտնում դուրս գալիս, մեծ քանակի, չէ՞, մենք չգիտենք 3 ժամ առաջ դիմակով են մտել դուրս եկել թե ոչ։ Խոսքը վերաբերվում է տվյալ պահին, եթե մտան հանրային սննդի օբյեկտ, երևի գրանց չեմ կարող ասել, ասում եմ մշակման փուլում է, երևի գրանցամացյան կլինի ով է մտել, կամ կարողա չլինի այդ գրանցամացյանը ուղղակի հարցնելուն։ Մենք նաև ապավինում ենք տնտեսվարողների բարեխղճությանը բոլոր պարագայում, բոլոր պարագաներում, անկախ այս QR կոդից։ Մենք նախ եւ առաջ ապավինում ենք մեր քաղաքացիների ողջամտությանը, տնտեսվարողների բարեխղճությանը, իհարկե կիրառելով նաեւ սահմանափակող այդ միջոցներն ու վարչական պատասխանատվությունը, որը շատ կարևոր է, բայց բոլոր դեպքերում դա լուծում չի։ Իսկ այս ընթացքում, որ պարտադիր դարձավ ՊՇՌ թեստի բացասական պատասխանի ներկայացումը կամ հավաստագիրը պատվաստման, մասնավոր հիմնարկներով ստուգումներ իրականացրել եք։ Մասնավոր ինչ։ Մասնավոր ընկերությունները ստուգումները ինչ ենք ցույց տալիս։ Ես շեշտեցի, ընդհանրապես նշանակություն չունի կազմակերպը իրավական տեսքը բոլոր տեղերը։ Ասում խախտումները շատ են, թե չէ, իրականում հավատացի խախտումները քիչ են։ Ես առիթից օգտվելով ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել այդ բարեխիղճ քաղաքացիներին ու տնտեսվարողներին, որովհետև դրանով իրենք նպաստում են այս վիճակի կայունացմանը, ինչքան էլ հարգելի գործընկերներ մենք քննադատենք մի քիչ ուրիշ ձև վերաբերվենք այս սահմանափակող միջոցառումներին, իրականում իրանք զսպող ազդեցություն ունեն եւ որոշակի առումով ազդում են այս թվերի նվազման վրա։ Այնպես չի, որ ես ասում եմ, ինչ արվում է այդ վերահսկողական գործիքների շնորհիվ, որ թվերը նվազում են կամ պահպանվում են ցածր ցուցանիշները, բայց հաստատ ինքն իր դրական ազդեցությունը ունի։ Իսկ ինչ վերաբերում է այդ պատվաստված լինելուն կամ տեստավորված լինելուն, հավատացած եղեք, բազմաթիվ տնտեսվարողներ շատ պարտաճանաչ ու բարեխղճորեն պահում են դա։ Չեմ ուզում թիվ հնչեցնեմ, որը որ սխալ կլինի, բայց հավատացեք, շատ ցածր տոկոսակազմում այն տնտեսվարող սուբյեկտները, որոնք որ չեն պահում։ 14%-ն ընդամենը պատվաստված, այն քան էլ լավ չի առողջապահական։ Իհարկե, իհարկե լավ չի։ 10,000 դրամ էր դուգանքը դիմակի համար, ճիշտ եմ հիշում ես։ Այո, եթե չեմ սխալվում, 10,000։ Շնորհակալ եմ։